Սա 3 բացի ձեռնակաբերդի հարակից տարածքում հրդեհի արդյունքն է։ 3:39-ին այն ստացել է ահազանգ, որ այրվում է խոտածածկ տարածք։ Մինչև փրկարարների ժամանելը մշտապես հերթապահող հրշեջ մեքենայի խումբը սկսել է աշխատանքը։ Ավելի ուշ 10 մարտական հաշվարկ է մոտեցել։ Ընդհանուր առմամբ աշխատել է 14 խումբ, 120 աշխատակից, դեպքի վայրում է եղել նաև արտակարգ իրավիճակների նախարարը, ցուցումները հենց նախարարից։ Ուժեղ քամու պատճառով առաջացել են հրդեհի մի քանի օջախներ, հրշեջները միաժամանակ տարբեր օջախներ են շիջել։ Ֆելիքս Ցոլակյանը հայտնեց, որ Հայոց Ցեղասպանության Թանգարան ինստիտուտը շնչինությունները չեն վնասվել։ Դերևից միա դելում նայեմ եք նորից։ Նա հետախուզություն արեք, տեսեք ինչ է ինչի, բնադելի որևէ շենքի բան չի եղել, շենքշինությունների չի ասել։ Շատ վտանգավոր էր ներքևի շենքշինությունները, որ դրանք կբնեին, դա ավելի կբարտացներ վիճակը։ Շիջմանը միացել են նաև քաղաքապետարանի 10 ջրատարներ, հրդեհը մեկուսացվել է 11:30 մարվել կեսգիշերին, այրվել է մոտ 21 հեկտար բուսածածկ տարածք։ Դեռևս հաստատված տեղեկություններ չկան հրդեհի պատճառների մասին, բայց 3 քաղաքապետարանի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը Facebook-յան էջում գրել էր, որ բռնկումից որոշ ժամանակ առաջ տարածքում հրավառություն է եղել։ Արտակարգ իրավիճակների նախարարության փոխգնդապետի խոսքով հիմա օպերատիվ խումբը շարունակում է հերթապահությունը։ Ամեն վայրկյան կարող է հրդեհ բռնկվել, մտել ենք հրդեհավտանգ փուլ։ Այս քանի օրի ընթացքում ավելի հրդեհավտանգ իրավիճակի Արարատյան դաշտավայրում, Երևան քաղաքում, Արմավիրի մարզում, ասեմ օրական 50-ից եւ ավելի դեպքեր թե խոտածած տարածքների հետ կապված, թե բուսածած տարածքների հետ կապված։ Հանգստի մեկնելիս խոտածած տարածքներում խարույկ մի վառեք, տանն էլ ուրախadir եղեք կենցաղային իրերի նկատմամբ։ Մի մոռացեք անջատել գազօջախը, էլեկտրական սարքերը։ Ալադավթյան, Եվրկ Միքայելյան, ժամը լրատվական։